Շնորհակալություն, Վանաշության, ես ավելի ուշ ձեզ մի քանի հարցեր կուղեմ, մասնավորապես փոքր երեխաների, դագաղների բիզնեսմեն, Znakov յուսապարկելից մեկի Արսեն Թորոսյանի առանց հայտարարությանը, որ մենք պիտի ունենանք ազնվություն խոստովանելու, որ բանակցային փուլի անցած 30 տարիների որևէ ժամանակահատվածում Արցախի ճանաչումը հնարավոր չէր, բայց մինչ այդ ես պարոն Վարդանեսյան շնորհակալություն հրավերը ընդունելու համար պիտի դիմեմ ձեզ, ինչպես հա ռազմական առումով բանակը կազմակերպելու առումով նախապատրաստվեց եւ վերվեց պատերազմը, կխնդրեմ դրան անդրադառնաք, անդրադառնաք նրան, Նիկոլ Փաշինյանի, հիշում եք ազգային ժողովում արած հայտարարությանը, որ անցած 30 տարիներում այնքան զենք չի արվել, ինչպես հիմա, ես կուզենամ դրան անդրադառնալ, կուզենամ անդրադառնալ նրան, որ հիմա Նիկոլ Փաշինյանը փորձում է պատերազմը կոտորակել, պարտությունը կոտորակել, հա, եւ այսպես գցել բոլորի գրպանը այդ եւ առաջին հերթին, հա, ռազմական քաղաքական էլիտայի գրպանը, որովհետեւ որևէ, հա, տեսնում եմ, չէ, օրական ինչ որ պետական դավաճանների, ինչ որ, չգիտեմ, սա աբսուրդ է, այս թվով պետական դավաճաններ, ովքեր մի հատ օծանելիքով կամ մի հատ պայուսակով կամ $500 հայրենիք են դավաճանել, եւ երկրորդ, մենք գիտենք, որ այսօր առաջնագիծը կատաստրոֆի վիճակում է, երբ որ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովի ամբիոնից բղավում էր նախկինների ժամանակ մայկատրուսիկ անգամ չկար, այսօր հիմա անգամ իջեք Պրոսպեկտի ներքև, ուսանողները բահեր են հավաքում, բահեր, բահ, լապատկա առաջնագիծ հասցնելու համար, եւ նաեւ կուզենամ անդրադառնալ Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում առած մի հայտարարությանը, որ մենք փողի պրոբլեմ չունենք, այնինչ որ հետո սկսեց ինչ որ իրա հերթական մանիպուլյացիան, բայց մեզ, ով որ մենք ուզում ենք մեզ զենք ծախի, չի ծախում, ով որ ծախում է, մենք նրանից չենք գնում։ Ես նայեցի վերջերս Իրանի քաղաքական գործիչներից մեկը հայտարարեց, որ մեզ որևէ անգամ Հայաստանը չի դիմել զենքի հարցում, իսկ ես գիտեմ, որ այն անոթաչուները, շահեդ 136, որ ունի Իրանը, դրանք, ինչպես պնդում են ռազմական փորձագետները, մի քանի անգամ արդյունավետ են, անգամ բայրակտարներից։ Հիմա հարց, ես դիմել եմ այդ հարցը, իդեպ պաշտոնապես նաև Հայաստանում Իրանի դեսպանատանը, Հայաստանի Հանրապետության վարչապետը դիմել է Իրանին զենք գնելու առաջարկով, երբ որ ազգային ժողովի ամբիոնից ճղում էր Իրան, հայտարարելով, որ մենք փողի պրոբլեմ չունենք, փողի պրոբլեմ չունենք, բայց զինվորները քնում են ծակ ցելոֆաններով սարքած վրանների տակ, ես չեմ ուզում էլի, որտեղ մեր վստահաբար մեր եթերը նայում են նաև մեր հակառակորդները, բայց այդ դեմագոգիան, որ չասենք թշնամին չիմանա, զինվորներից մեկը, ով բարձացել էր հերթափոխի, ասեց, որ տղաները ցրտից սարել են, ցրտից, ուրած դիրքերից իջացնում են ուրած տղաներին։ Այս ամենի մասին մենք այդ կեղծ դեմագոգիան, որ չասենք չիմանան, չասենք չլսեն, դրանով մենք պարտակել ենք մեր կարևորագույն խնդիրները։ Շնորհակալություն, Վրդանես։ Կարճ ուղղակի անդրադարձ ձեր ասածին, Տիկին Զորաբյան, այն ինչ վիճակում գտնվում են հիմա հայկական ուժերը, թշնամին ի տարբերություն մեզ շատ լավ տեսնում են, ամեն օր իր աչքի առաջա նույն անպաշտպան դիրքերը, նույն երկու տարի անց համարյա դեռ վրաններում քնող զինվորները, էլ չասեմ, որ այդ նույն վրաններն ու քնապարկերը էլի ժողովուրդն է հավաքում կոպեկ առ կոպեկ ու ուղարկում են զինվորներին։ Բահերի մասով հիշում եք, ապրիլյան պատերազմից հետո 16 թվականին մի հեքիաթ տարածվեց, միֆ, թե զինվորները փամփուշ չունեին, բահերով էին կռվում, դա իրականում սուտ է, չի եղել տենց բան։ Հիմա փաստորեն ստացվում է Նիկոլ Փաշինյանի այդ գերժամանակակից բանակը նույնիսկ այդ բահերը չունի, հա, այն հեքիաթ էր, իրականում բահերի խնդիր չի եղել, իսկ հիմա նույնիսկ պարզվում է բահեր էլ չունեն։ Լավ, ինչևէ, եկեք խոսենք, հա, այն մասին, ինչպես էր Փաշինյանը կազմակերպում Հայաստանի պաշտպանական համակարգը մինչև 44-օրյա պատերազմ, ու ճիշտ ասած, այս զրույցը ներկայիս իրավիճակում արդեն մի քիչ ժամանակավրեպ է, որովհետև մենք հիմա պետք է հասկանանք, ինչպես 44-օրյա պատերազմում պարտությունից հետո
ամեն ինչ արվեց, որպեսզի մենք երկրորդ, հաջորդ պատերազմին մոտենանք առավելագույնս անպատրաստ։ Սա ինձ թվում է ավելի ակտուալ թեմա է։ Աստվածը իմ ոչ մի ասածը կանխատեսածը չկատարի, բայց վերջի 4 տարին հակառակն են ապացուցում ցավոք։ Ուրեմն, ինչպես է Փաշինյանը քանդում, շատ կարճ ասեմ, հետո արդեն կոնկրետ դետալներով կհիմնավորեմ։ Նախ, քաոս ու անորոշություն ստեղծելով բոլոր համակարգերում, այդ թվում եւ պաշտպանության նախարարությունում, բանակում, պետական համակարգերը կաթվածահարանելով, թե Հայաստանի Հանրապետությունում, թե Արցախում, խոսքս ընդհանրապես պետական համակարգի մասին է, որովհետեւ պատերազմը դա տենց շատ միամիտ պարզունակ պատկերացում է, թե պատերազմը դա միայն բանակների բախումն է։ Իրականում պատերազմը դա պետական համակարգերի բախումն է, դա ազգերի բախումն է։ Ու եթե դու կարող ես շատ լավ, շատ քաջ, շատ խիզախ զինվորներ ունենաս, բայց եթե պետական համակարգը վատն է, ու այդ զինվորին անհրաժեշտ սպառազինությունը չեն հասցնում կամ անհրաժեշտ դիվանագիտական աջակցությունը չկա եւ այլն, միայն զինված ուժերի լավ, այսինքն չէլ կարող զինված ուժերը լավ լինել, բայց նույնիսկ եթե տենց ֆանտաստիկ իրականություն լինի, որ շատ լավ զինված ուժեր են, բայց պետական համակարգը չի աշխատում, չի կարող այդ զինված ուժը հաղթի նորմալ պետություն ունեցող հակառակորդի։ Ուրեմն կոնկրետ ինչպես էին հայտ անորոշությունը եւ այլն ստեղծում։ Առաջինը կադրային հավալա, խաղը գիտեք, չէ՞, չիխարդա կոչված ռուսան, ռուսերեն կադրավը չիխարդա, կադրային հավալա անընդհատ մարդկանցային փոխում տեղերում։ Մարդիկ դեռ չէին հասցնում սովորել իրանց գործը, իրանց տեղում աշխատել, ինչ որ մի հատ նոր մեկին էին բերում։ Հիշում եք առաջին օրերին հեղաշրջումից հետո ինչ համատարած ուրախություն էր, հա, երբ ինչ որ 18-19-20 տարեկան մեկին բերում նշանակում էին խորը, մեկին բերում նշանակում էին խորհրդականի պաշտոնում, կամ չգիտեմ, շատ կարևոր ինչ որ անձի օգնականի պաշտոնում, այսինքն այդ մարդը պետք է 20-21 տարեկանը պետք է պետական բարձրագույն պաշտոնյաներին խորհուրդներ տար։ Ճշնամու համար նպաստավոր պայմանների ստեղծում, այս մասին կխոսենք։ Թիրախային հարվածներ հեղինակավոր հրամանատարներին, գեներալներին, այս քրեական գործերի անվերջ շարանները, հարցակրությունները, կասկածները լրատվամիջոցներում եւ իրենց այդ ֆեյքային մեդիայով անընդհատ հարցակումները, վարկաբեկումը եւ այլն, կառուցվածքային փոփոխություններ շատ հաճախ ի վնաս անհասկանալի կամ ի վնաս համակարգերին, սպառազինման պլանների կամայական փոփոխություններ, այսինքն կար պլաններ, ինչ որ բաներ էր կառուցվում, կային ծրագրեր, որոնք իրականացվում էին, այդ ամեն ինչը կանգնացվում էր, այսպես ասած, cancel էր արվում, չեղարկվում էր, հետո նոր ինչ որ օթից վերցրած պատկերացումներով գնումներ էին սկսում։ Մարտական պատրաստության տապալում, ըստ էության նորմալ զորավարժություն Փաշինյանի օրոք չի արվել, խոսքս նորմալ լայնածավալ զորավարժությունների մասին է, այս էլ կմանրամասնենք։ Ու ամենակարևորն էլ հանրությանը պառակտել իրար դեմ հանել, որտեղ հանրության այդ մոբիլիզացիան ընդհանրապես շատ կարևոր է պատերազմական իրավիճակում, հանրության գլխի տակ փափուկ բարձ էին դնում, ասում էին, տեսեք ինչ լավա Փաշինյանը բանակը կառուցում։ Հիմա կոնկրետ փաստերով եմ խոսում, մաքսիմում սեղմել եմ, որ ջուր չլինի, միայն փաստեր են։ Գանք 2010 թվականի ապրիլի 23, դեր հայտնի չի Սերժ Սարգսյանի հրաժարականի մասին, 209 խաղապահ ինքնակամ լքում են զորամասը, հայտնվում են փողոցում, դա երևի ամենաշատ սենց գովազդած հա թեմաներից մեկն էր, ու գուցե նաև գործոններից։ Ընդամենը սա հասկանում ենք, որ սա հանցագործություն է, իրենք պետք է դատվեին, ով էլ գար պետք է դատեր, ինչ է կատարվում հետագայում։ 2018-ի հունիսի 12-ին ընդամենը 1.5 ամիս անց խաղապահ բրիգադի հրամանատարը նշանակվում է ԱԱՑ սահմանապահ զորքերի հրամանատար, այսինքն խրախուսվում է պաշտոնը բարձանում է։ 2018-ի օգոստոսի 1-ին սակայն խաղապահ բրիգադը Երևանից տեղափոխում են, Երևանից դուրս շարեց փորձանքից հեռու, որ հանկարծ մի օր չորոշեմ փողոց դուրս գան արդեն Նիկոլի դեմ, ընդ որում շատերը արդեն դրանից հետո զորացրվում են։ Սա
կարող է թվալ շատ մանր դետալը, բայց սա բանակի բարոյահոգեբանական վիճակի վրա, կարգապահության վրա ահավոր բացասական դեր ունենում։ Դրա օրինակներ 2019 թվականի մարտի 17-ին մի քանի ամիս անց Մեղրիում Ագարակի զորամասում զինվորների փռովություն է լինում, հիշում եք, զորամասը ինքնակամ թողում են, դուրս են գալի քաղաք, սկսում են ինչ-որ լոզունգներ ասել, հա, ու մի հատ շատ փոքր, բայց բնորոշ դետալ, թե ինչ էր կատարվում զորամասում, զինվորները հրաժարվում էին թրաշվել, սափրվել, ասելով, որ Նիկոլ Փաշինյանն էլ մորուք ունի։ Պատկերացնում եք զորքի վիճակը, ու այդ ամինչը սկսում է նրանից, որ գալիս է նորմալ խիստ հրամանատար, փորձում է ինչ-որ կարգ ու կանոն սահմանի։ Այսինքն այդ թվացյալ մի դետալը, այդ ապրիլի 23-ի քաոսի, հա, այդ ապրիլյան հերաշրջման քաոսի, շատ խորը լուրջ հետևանքներ է ունենում ընդհուպ մինչև Մեղրի։ Զուգահեռ այդ հեղաշրջման ընթացքին 2018 թվականի ապրիլի վերջ մայիս Նախիջևանում Թշնամին օգտվելով էս քաոսից իր դիրքերը առաջ է տալիս Նախիջևանում։ Ամենակարևորը գալիս է Արենին պաշտպանող բարձունքներից մեկի գլխինակ անգնում, ընդգրկում երկու հայկական դիրքի արանքում, ինչպես էր դա հնարավոր, մինչև հիմա այդ ոչ մեկ ինձ հստակ բացատրություն չի տվել, ինչպես կարող է լինի բարձունք երկու վրեն հայկական դիրք լինեն, համարյա այսպիսի թեք բանով Թշնամին բարձանա իրանց երկուսի մեջ կանգնի, մնա ու դուրս չգա առ այսօր իրանք այնտեղ են։ Ուրեմն այդ իրանց առաջ խաղացումից հետո հենց մայիսի ընթացքում, երբ որ դեռ այդ իշխանապողության քաոսն էր, մինչև մայիսի 27-ը կարծեմ, մենք արբանյակային լուսանկարներով տեսնում ենք, որ Ադրբեջանը շատ ակտիվ ճանապարհներ է կառուցել, ընդ որում ճանապարհ է բերել նույնիսկ այդ դիրք, որը ֆանտաստիկ բան է, հա, կարծես թե մերոնք պետք չթողեին, բայց ինչ որ տարինակ բան է լինում։ Հունիս-հուլիսին նոր զարթնում են զորքերը մեր, սկսում են դիմադրել, և պաշտպանության նախարարությունը մի փակ հանդիպման ժամանակ մեզ ասում են, որ այդ առաջ եկած նույնիսկ դիրք կա, որը շրջափակման մեջ է, մենք չենք թողում մատակարվի, ծանոթ պատմություն է, չէ, վերջին օրերից, մենք չենք թողում մատակարարվի, իրանք շուտով ստիպված են լինելու լքել և այլն։ Մեկ այլ հանդիպման ժամանակ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը ասում է, որ մենք չենք թողում նորմալ մատակարարվեն այդ նաև այդ Արենու դիրքը, ու ձմեռվա կողմ այլ տարբերակ չկա, իրանք պետք է լքեն այդ դիրքերը, անհնարին է այդտեղ ձմեռը մնալ առանց մատակարարման։ Բայց ինչ է տեղի ունենում, ասում է, Դուշանբեն ձմեռվանից շուտ եկավ, Դուշանբեում Նիկոլ Փաշինյանը Ալիևի հետ պայմանավորվում են, որ լարվածությանը նվազեցնում են, արգելվում է կրակել հայկական կողմից, Ադրբեջանը ստանում է ունիկալ հնարավորություն ամբողջ երկայնքով և շփման գծի, և սահմանների Հայաստանի Հանրապետության, այդ թվում Նախիջևանում, սկսել աննախադեպ մասշտաբի ամրաշինական աշխատանքներ։ Ես այն ժամանակ հիշում եմ Արցախից շատ տենց լուրեր էին գալիս, հա, ինչ-որ տեղում փորձում էին դիմադրել, որովհետև առաջ ուղղակի չէին կարող բերեին առաջնագից, օրինակ տեխնիկա աշխատացնեին, խփեին միանգամից։ Այդ պայմանավորվածությունից հետո շատ լավ ադրբեջանցիները ամրանում են, շատ լավ, էլի եմ ասում, ասենք աննախադեպ դա մի պրոցես էր։ Երկրորդ հետևանքը, մեզ հայտարարվում է, որ այսուհետ Տավուշի սահմանների երկայնքով ոչ թե Ադրբեջանի բանակն է լինելու, այլ Ադրբեջանի սահմանապահներ, ու դա մեզ տեղական էս քարոզչամեքենան, Նիկոլական, ներկայացնում է որպես տենց ինչ-որ խաղաղության ձեռքբերում, հա, որ արդեն բանակը չէ, արդեն են ուպուշ սահմանապահներն են, իրականում Ադրբեջանում սահմանապահները դա մի երկրորդ առանձին իրանց բանակն է, մի քիչ ավելի թեթև սպառազինված, բայց որևէ տարբերություն չկա, իրանք մասնակցել են և ապրիլյան պատերազմին, և 44-օրյային, մայլելի անընդհատ մարտերում մասնակցում են, բայց մեզ դա ներկայացվեց որպես լավ բան, ոչ ոք հարց չտվեց,
թե լավ, իսկ այդ ազատված զորքը, մասնավորապես դա Ղազախի 707-րդ մոտոհրաձգային բրիգադն էր Ադրբեջանի, 2500 մարդ մոտավորապես, այդ 2500-անոց զորքը, ինչ, որ ազատվել է, ինչ ա եղել, իրանց ցրել են տներով, ոչ, այսինքն դա լրացուցիչ ռեզերվ է, որը ինչպես եւ նախատեսել ենք, եւ ոչ միայն մենք ենք նախատեսել, հետո պարզվեց այդ հապկը, որ սցենար էր ուղարկել պատերազմից առաջ, նույն ձևով այնտեղ գրած էր, որ ադրբեջանցիները այդ սահմանապահներին բերելով իրենց լրացուցիչ ռեզերվ են ստեղծել Արցախի վրա հարձակվելու համար։ Մստեղ հիշում ենք, չէ՞, այդ պահին ինչ որ փամփուշները ձուլենք, զարդեր սարքենք, սենց ինչ որ վիճակ էր։ 2019-ի հունվար փետրվարին լավ ամրանալով, իրենց պլանը կատարելով, ադրբեջանցի բարձրաստիճան զինվորականները, պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը սկսեցին բացահայտ սպառնալ Հայաստանին 2019-ի հունվար փետրվարին էր։ Այս ամբողջ շրջանում հետ հեղափոխական, այսպես ասած, սկզբնական փուլում անընդհատ թիրախային հարվածներ էին հեղինակավոր գեներալներին, հրամանատարներին եւ այլն։ Հապկի գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի քրեական հետապնդումը ու ձերբակալելու փորձը, կալանավորելու փորձը բոլորս հիշում ենք։ Սա ահավոր հարված էր ընդհանրապես հայ-ռուսական հարաբերություններին։ Հիշում ենք ինչպես էին այն ժամանակ ձեռ առնում, ասում հա ինչ պետք է անեն, այսինքն հապկին պետք է իր տեղը ցույց տալ, հիմա ամբողջ օրը վայնասուն է, թե ուր է հապկը, ինչի չի խառնվում։ Նույն այդ մարտի 1-ի գործով էլի բազմաթիվ զինվորականների անընդհատ քաշքշում էին, որ զինվորականներ բարձրաստիճան լքեցին ընդհանրապես երկիրը եւ այլն։ Եվ ևս մի կարևոր փաստ այդ ժամանակաշրջանից, դա երկրապահի ջարդախումն էր։ Այսինքն Մանվել Գրիգորյանի գործը հրահրելով, այդ հայտնի տուշոնկաների գործը հրահրելով, ընդ որում հետո ոչ մի տուշոնկա քրեական գործում չի հիշատակվում, այդ ամեն ինչը հրահրելով, ըստ էության երկրապահը ավիրեցին, իսկ երկրապահը դա մոբիլիզացիոն համակարգ էր, որը 2016 թվականի այդ ապրիլյան մարտերի ժամանակ ընդամենը 1-2 օրում մինչև 3000 մարդ մոբիլիզացրել էր, տարել էր դիրքեր։ 44 օրյայի ժամանակ երկրապահը 6-րդ օրը նոր սկսեցին իրանց առաջին ստորաբաժանումները շարժվել առաջնագից։ Հրամանից, այսինքն տարբերությունը, հա, ընդամենը 4 տարում ինչպես աշխատող կառույցը կարելի է ավիրել։ Ընդամենը 4 տարում չէ, 2 տարում էլի։ Կադրային հավալայի մասին, որի մասին ես ճիշտ ասած շատ եմ խոսում, հանրությունը դա չի զգում, դա ինչքան լուրջ է։ Միայն դրանով հնարավոր էր ամբողջ պետական համակարգը, այդ թվում նաև զինված ուժեր ու անվտանգային այլ համակարգեր քանդելը։ Ուրեմն մինչև 44 օրյա պատերազմ ընկած այդ 2.5 տարում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 5 կորպուսներից 4-ի հրամանատարությունը փոխվել է ընդամենը 2.5 տարում։ Այդ նշանակում է, որ եկել են մարդիկ, որոնք պետքա նոր իրենց համար տարածք, նոր իրենց համար համակարգ յուրացնեն, նորից ճանաչեն եւ այլն, որ ամեն այդ փոփոխությունը իր հետևից բերում է ենթակաների նաեւ որոշ փոփոխություններ։ Նման փոփոխություններ կարելի անել, օրինակ, չգիտեմ, եթե ունես 5 կորպուս, 5 կորպուսից մեկում անել, հետո սпасել 1.5-2 տարի տեսնել ոնց եղավ, հաջորդում անել։ Այսպիսի արագ, այսինքն ընդհանրապես միանգամից կառավարման համակարգը բերվեց սենց ինչ-որ կաթվածահար վիճակի։ Նույնը եղել է պաշտպանության բանակի պաշտպանական շրջաններում։ Հրամանատարների մեծ մասը փոխվել են պաշտպանական շրջանների։ Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբի 3 պետ ենք ունեցել մինչև բանակը։ Օնիկը Գասպարյան, փաստացի մինչև պատերազմի սկիզբը 4 ամիս էլ քիչ էր պաշտոնավարել։ Դա շատ քիչ ժամանակ է գլխավոր շտաբի պետի գործին, պաշտոնին այդ համակարգը նորմալ յուրացնելու, հունի մեջ մտնելու համար։ Ու ես վստահ եմ, որ ադրբեջանցիները այս ամենը հաշվի էին առնում։ Պաշտպանության բանակի 3 հրամանատարը փոխվել, իսկ պաշտպանության բանակը մեր համար ամենակարևոր տեղերից էր, ընդ որում նաև հասկանանք, որ վերջին հրամանատարը ամենաթույլ հրամանատարն է եղել նախորդ
նախորդներից։ Նախորդները անցնում էին ռոտացիա, գալիս էին այստեղ գլխավոր штаբի պետի տեղակալ էին լինում տարուց ավել, ամբողջ համակարգն էին հասկանում։ Ջալալ Հարությունյանը այդ ռոտացիայով չի անցել։ Փոխարենը ինքը Նիկոլ Փաշինյանի հետ մոտիկ ծանոթ էր, տենց ընկերություն էին անում։ Մենք հիմա խոսում ենք պաշտպանական համակարգից, պաշտպանության նախարար զորք, բայց ԱԱՑ-ում էր խայտառակ վիճակ։ Պատերազմը մենք դուրս եկանք 5-րդ թե 6-րդ ԱԱՑ պետով։ Ընդ որում ԱԱՑ-ի պետերից մեկը մինչև պատերազմը 6 ամիս ժամանակավոր պաշտոնակատար էր, հետո նշանակվեց արդեն հիմնական այդ պաշտոնում ու 3 ամսից նորից իրան հանեցին։ Հնարավոր չի, որպեսի ժամանակավոր պաշտոնակատարը որևէ երկարաժամկետ ծրագիր իրագործի, որովհետև ինքը կարող է գնա, պայմանավորվի, ինչ-որ պարտավորություններ ստանձնի, հետո իրան հանեն։ Այսինքն 6 ամիս ազգային անվտանգության համակարգը ուղղակի դրած է եղել պաուզայի վրա։ Իսկ ցանկացած մարդ, որ մի քիչ հասկանում է համակարգերից, գիտի, հենց համակարգը դրեց իր պաուզայի վրա, սկսում է քայքայվել։ Ուրեմն, ընդհանրապես դե եկեք հիշենք, որ ոչ միայն բաններ փոխվում, հա, ԱԱՑ-ն, պաշտպանության նախարարությունը եւ այլն, ամբողջ պետական համակարգ փոխվում։ Արտահերտ ընտրություններից հետո 18 թվականի դեկտեմբերի արտահերտ ընտրություններից հետո 40 օր կառավարություն չէր նշանակվում։ Այլի 40 օր, պատկերացնում եք, պետությունը 40 օր օդից տակված էր, պաուզայի վրա դրած։ Ընդհանրապես դա Նիկոլ Փաշինյանի սկզբունքն է, ցանկացած խնդրեմ իր անձնական, ասենք, սպառնալիքի հանդեպ նա լուծում է պետությունը կանգնացնելով։ Ապրիլի 23-ին, 18 թվական, ապրիլի 19-ներ թե 20-ներ նկարահանում է այդ պահին, անձամբ լսել եմ Նիկոլ Փաշինյանը մի երիտասարդի բացատրում էր, ասում է պետությունը կանգնացնում ենք ու կրում ենք։ Դա է սկզբունքը առ այսօր։ Նույն էս քաոսը տեղափոխեցին նաև Արցախ։ Արցախի նախագահական ընտրությունները, հիշում եք, ինչ մտնոլորտում էին անցնում, ինչ կարգի քաոս էր, ինչ կարգի այդտեղ ու դա ներկայացնում էր որպես ժողովրդավարություն, Թշնամու հարվածի անմիջական հարվածի սպառնալիքի տակ եղած բան, հա, նու պետություն։ Այդտեղ հրահրվեց շատ ուժեղ անառողջ մրցակցություն եւ այդ անառողջ մրցակցությունը շարունակվեց ընդհուպ մինչեւ պատերազմ, արդեն Արայիկ Հարությունյանը նախագահ ընտրվեց, բայց գիտենք ում ջանքերով, այնտեղ շատ քաոտիկ լարված իրավիճակ էր ստեղծված Արցախում, սա էլ հիշենք։ Կառուցվածքային փոփոխություններ, Մովսես Հակոբյանը 44 օրյայից հետո հայտնեց, որ ռեզերվային ստորաբաժանումների կրճատում ա եղել շատ լուրջ։ Այսինքն այն ուժերը, որոնք պետք է նետվեին ճեղկումները փակելու Թշնամու կողմից, այդ ուժերը չկային։ Ուր էին ուղվել այդ ուժերից ազատված ռեսուրսները, նու այդ ելակի բանի թեման լսել եք, դրանք առաջանանք։ Ու փաստացի մենք ամբողջ 44 օրյա պատերազմի դեպքում այդպես էլ չկարողացանք, հա, Թշնամու լուրջ ճեղկումները որևէ տեղ կանգնացնել, էլ եմ կրկնում, ռեզերվները կրճատվեց։ Իդեպ մեկ այլ կարևոր բան, որը նույն Մովսես Հակոբյանը նշեց ու դա չի հերկվել, փոխարենը ուրճացվեց պաշտպանության նախարարության եւ գլխավոր штаբի ապարատը։ Այսինքն գետնի վրա կռվողներին կրճատեցին, պարկետի վրա չաղացող մարդկանց թիվը ավելացավ։ Վարչապետին կից ռազմական տես չի կառուցկար, որը առաջ նախագահին կից էր եւ դրա նպատակը անկախ կողքից բանակը ստուգելն էր։ Նիկոլ Փաշինյանի օրոք այդ ֆունկցիան, չգիտես ինչու, տեղափոխվեց պաշտպանության նախարարության ենթակայության տակ։ Հիմա որ ասում են զինվորականները այս արին, այն արին խաբեցին եւ այլն, բա որ տենց խնդիր կար, բա ինչի էր դու մի վերահսկող մարմինը բերում այն մարդու ենթակայության տակ, ում պետք է վերահսկեր, այդպես չի լինում, դա աբսուրդ է, այսինքն ենթական պետք է վերահսկեր իր վերադասին, հակասում է։ Նաև մի շատ կարևոր բան, 17 թվականին, այլ ճիշտ 16 թվականի պատերազմից հետո, երբ սկսեցին լուրջ փոփոխություններ ու մոդեռնիզացիա բանակում,
Mi ծրագիր մտցվեց դիտակետ, որով հարցումներ էին անում զորացրված պարտադիր զինծառայողներին, իմանալով ամեն զորամասի բոլոր խնդիրների մասին. Շատ լուրջ ու կարևոր ծրագիր էր, ինչի զորացրվածն էին, որպեսզի սպաները չկարողանան որևէ ազդեցություն ունենան, ինչ որ ձևի այդ ինֆորմացիան վերահսկեն. Առաջի ծրագրերից մեկը, որը դադարեցվեց Նիկոլ Փաշինյանի իշխանության գալով, այդ դիտակետ ծրագիրը կանգնացվեց. Հետո թող չասեն, թե մենք ինչ իմանենք, ինչեր կատարվում բանակում, բոլոր մեխանիզմները դրած էր, մեխանիզմները հատուկ քանդվեցին։ Եվ այդ վերահսկողության համակարգը, եւ այդ ցածր մակարդակում վերահսկողության համակարգը։ Սպառազինման պլանների փոփոխություններից բազմիցս խոսվել է, այդ որ դուք ասացիք Նիկոլ Փաշինյանը գլուխ էր գովում, որ հսկայական քանակով գնումներ են անել եւ այլն, այդ գնումների մի քանի հետևանքներ հիշացնեմ, դրանք սկանդալներ առաջացրին, էլի ուղղվեցին գեներալիտետի դեմ, բայց հիշենք ինչ էր։ Փաստորեն անորակ հրթիռներ, որոնք գմվել էին մինչ հեղաշրջումը, բայց չէին ընդունվել սպառազինության։ Հիշում ենք, չէին թողել, որ դա ընդունվի սպառազինության, անորակ հրթիռներ էին։ Նիկոլ Փաշինյանի օրոք դա բերվեց սպառազինության։ Սա մեկ այդ խոշոր գնում, որ գովազդում է։ Երկրորդը հիշում ենք, ոչ շատ վաղուց, մի երկու ամսվա պատմությունն է, ձերբակալվեց Հրետանու պետը, որին մեղադրում են անորակ արկերի, հա, զինամթերքի գնման հարցում։ Այդ գործարքը ինչքան հաշվում ենք, չի ասում երբ է արվել գործարքը, բայց այդ գործարքը արվել է Նիկոլ Փաշինյանի գալուց հետո։ Այսինքն այդ որ այդքան գովում էին, հա, այդ աննախադեպ գնումները այդ էր։ Սու-30-ի պատմությունը հիշում եք, որ այդ աննախադեպ գնումների ամենամեծ տարը, հա, դա այդ Սու-30-ներն են, որ այդպես էլ չկարողացան օգտագործել։ Եսի դեպ չեմ ասում, որ դա վատ գնում է, եթե լիներ ժամանակ նորմալ պատրաստելու անձնակազմերը, նորմալ ինտեգրելու իրենց ընդհանուր զինված ուժերի աշխատանքի մեջ, նույնիսկ ավելի լավ կլներ, ոչ թե 4, այլ 8 30 գնեին, բայց դա այն դեպքում, եթե ժամանակ կար այդ ամեն ինչը պատրաստելու, այսպես ասած մարսելու, այդ ժամանակը չկար եւ իրենք այդ մասին գիտեին, հեսա դրա մասին եք խոսում։ Շատ եմ երկարացնում։ Լավ, այսա կարճ ամփոփ եմ։ Մարտական պատրաստության տապալումը։ Մարտական պատրաստությունը, ինչպես ասացի, նորմալ զորավարժություն չի արվել, լայնածավալ ամբողջ զորքի մակարդակով։ Ինձ հիմա կհակադարձեն, կասեն, բա գիտեք 2018-ի սեպտեմբերին արվեց շանթ 2018 զորավարժությունը։ Այդ զորավարժությունը արվեց միայն այն պատճառով, որ այն պլանավորած էր ու նախագծել էր դեռևս մինչ Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը, այդ վարչապետական խորհրդարանական համակարգին անցնելու, հա, դա բաներից էր, և իրականում ասեմ շատ վատ է իրագործվել այդ զորավարժությունը, ըստ էության զուտ թղթի վրա գալը չկայի համար որ բաներ դա։ Ես շատ լավ հիշում եմ 2015 թվականի շանթ զորավարժությունը, ինչպես էր անցկացվել ու շատ լուրջ հետևություններ էին արվել, աշխատանք էր տարվում։ 2018-ը զուտ արվելա, որ ասեն, որ արել ենք։ Դրանից զատ որևէ լուրջ զորավարժություն չկար։ Այն պատերազմից մի քանի օր էր մնացել սեպտեմբերին 20 թվականի, մեկ է հայտարարեցին, որ նոյեմբերին շանթ 2020 են անելու, բայց դե արդեն այն ասում եմ Պոզնոպից բարժոմի, հա, ոչ էլ արեցին, չհասցրին բնականաբար։ Հուլիսյան, հա, մի շատ կարևոր պահ, վերադառնալով Ջալալ Հարությունյանին, Ջալալ Հարությունյանը բանակի մասշտաբով համազորային գործողություններ ղեկավարելու փորձ ուղղակի չուներ, սա էլ այդ զորավարժություններ չանելու հետևանքն է։ Հուլիսյան իրադարձություններից հետո էլ ընդհանուր անպատրաստ իրավիճակ էր, չնայած անձամբ ես, շատ այլ մարդիկ զգուշացրել են, որ այդ Հուլիսյանը գործողությունները, դրանք ավարտ չեն, թեպետ իշխանական է, ընտանեկան թերթում նույնիսկ գրել եմ, որ Իլհամ Ալիևի կապիտուլյացիան է սա, հուլիսին սենց մի հատ նյութ էին դրել, անստորագիր խմբագրական էր, շատ ծանոթ ձեռագիր է, ու կապիտուլյացիա բառը Փաշինյանը շատ է սիրում, ես հատուկ ուսումնասիրել եմ
մինչև էս ամեն ինչը։ Ուրեմն Հուլիսյան իրադարձությունից հետո լուրջ պատրաստություն չեղավ, փոխարենը ստեղծվեց երատոջոկատը ու ֆոտոսեսիաներ էին արվում։ Փափուկ բարձի մասին, որը ժողովրդի ականջի տակ, հա, գլխի տակ դնում էին, առաջին իսկ օրից սկսեց հայտարարվել, որ ինչ-որ աննախադեպ դրական փոփոխություններ են բանակում։ Մայկա Տրուսիկի լայվը հիշում եք, հա, որ իբր զինվորները այլևս Մայկա Տրուսիկի խնդիր չեն ունենալու, ծնողներ մի ուղարկեք, որպես ծնող ու որդին հենց այդ ամառ մեկնես ծառայության, ասեմ, որ դա լկտի սուտ էր ու բոլորը դա կվստահեցնեմ, որևէ բան բանակում չէր փոխվել, ընդհակառակը լրացիչ բարդություններ էին ստեղծել, որովհետև Մայկա Տրուսիկի այդ խնդիրը բանակում որոշեցին լուծել այսպես. ծնողներին արգելում էին ուղարկել իրենց որդիներին, բայց տալիս էին էլի նույնը, ինչ տալիս էին մինչև այդ։ Մի խոսքով, այսինքն խնդիրը ոչ թե լուծվեց, այլ բարդացավ, ինչ-որ ժամանակ այդպես էր, և անձամբ Նիկոլ Փաշինյանը հետո Մոսկվայում հանդիպումներից մեկի ժամանակ այնտեղի հայերի հետ դա խոստովանեց, Մոսկվա բնակ հայերի հետ խոստովանեց, որ այդ խնդիրը չի լուծվել։ Նախընտրական փուլում 18 թվականի նա խոստացավ 2.5 միլիարդ դոլար լրացուցիչ բերել ռազմական բյուջե 5 տարում։ Որևէ փոփոխություն բյուջեի դեպի տենց ավելացում չի եղել, դատարկ խոստովանություն էր, դատարկ խոստում էր, և երբ իրեն հարցրեցին որտեղից այդ գումարը, ասեց, դե պտի ինչ-որ օլիգարխներից այդ գումարը խլենք, տանք բանակին, մոտավորապես այսպես էր իր պատասխանը։ Մի խոսքով, բայց այդ 2.5 միլիարդը տարածում էին ու ասում էին, այ տեսեք Նիկոլ ինչ անում, ասում էին, ինչպես չի արել, ընդամենը խոստում է, չէ, դուք ասում եք չեք հասկանում, ես ինչ ասենց բան բա եղել է Սերժի ժամանակ, չէ, ոչ մեկի ժամանակ էլ սենց ապսող չի եղել, ոչ մի ղեկավարի ժամանակ։ 2019 թվականի օգոստոսի 19-ին Չինարիում մի փոքր դիրքային բարելավում եղավ, ինչը նորմալ պրակտիկա անընդհատ միշտ էլ եղել է։ Արարատ Միրզոյանը մի հայտարարեց, թե Չինարին այլևս չի կարող գնդակոծվել, ինչը իդեպ սուտ էր, հետո ինքը ստիպված եղավ իր խոսքերից հրաժարվել, բայց այսենց փուչիկներ էին փչում, և այդ փուչիկները իրանց այդ մեդիան կեղծ նյուզերով բանով այնպիսի, այնպես էր տարածում, որ ասենք ամենախուլ գյուղի բնակիչը դրա մասին իմանում էր, ինքը կյանքում Չինարի անունը չէր լսել, բայց ասում էր, ահա տես, տեսեք ինչ լավ է Նիկոլ Փաշինյանը բանականում։ Հայտարարությունը այդ կապանի հայտնի ասուլիսի ժամանակ, որ պարոն Աշոտյանը հիշատակեց, 80-ականների զենքի խայտառակ էջը այլևս փակված է, այսպիսի հայտարարություն արեց։ Սենց այս մի փոքր նախադասության մեջ մի քանի սուտ կա, նախ 80-ականների զենքը առ այսօր էլ նորմալ օգտագործում, այսօր Ուկրաինայում 60-ականների զենք են արդեն օգտագործում ամեն կողմից, ոչ թե 80-ականների, բայց դա սուտ էր, ոչ մի 80-ականների զենքի էջ չէր փակվել, ավելին նույն Նիկոլ Փաշինյանը սելֆի էր անում 60-ականների արտադրած այդ ՕՍԱ հակաօդային պաշտպանության համակարգերի առաջ, որոնք հապշտապ ժանգոտ առել էին, ինչ-որ բլա հարցներ ինչ կան աշխատեց վերջը, այդ հապշտապ ներկել էին, ինքը դրա առաջ սելֆի էր անում։ Այսինքն այս լկտի ստերոջ ժողովրդի մոտ տպավորություն էին ստեղծում, թե Նիկոլը մի այլ տիպի բանակաշինություն է անում։ Անմիջապես պատերազմից առաջ, սա երևի ամենակարևոր, ամենալուրջ մասնակը, ներեք այսքանով կեզրափակեմ, ադրբեջանցիները շատ լուրջ հետևություններ արեցին մեր պետական համակարգի արձագանքից կովիդի ճգնաժամին, շատ լավ տեսան ինչպես է աշխատում, այլ ինչ չի աշխատում Հայաստանի պետական համակարգը կովիդի ճգնաժամի ժամանակ։ Այդ արտակարգ դրություն մտցնելու քննարկումը կառավարության, որտեղ երկու ժամ ինչ-որ ստորակետ ու առանձին բառեր էին քննարկում ու կատարյալ քաոս էր, ուղիղ եթերով գնացել է։ Այդ քաոսը ինձ թվում է ադրբեջանցիների սենց վերջին բանն էր, որ հա կարող ենք խփենք, հաստատ իրենք տեսան ինչ է կատարվում։ Իմանալով արդեն պատերազմի անխուսափելի սկզբի մասին, սեպտեմբերի 25-ին, ես ձեզ ասեմ, լինելով ոչ մի կապ չունենալով պետական համակարգի հետ, ռազմական համակարգի հետ և այլն, զուտ բաց աղբյուրները վերլուծելով, մենք ռազմինֆոյում կարողացանք սեպտեմբերի 22-ին գիշերվա ժամը 1-ին
21-ին չենք հրապարակել, զուտ, որովհետև անկախության օրն է։ Սեպտեմբերի 22-ին գրել էինք ինչքան հնարավոր է բաց տեքստով, որ Ադրբեջանը պատերազմ է սկսում, էսա, հա։ Ինչևէ, 25-ին Նիկոլ Փաշինյանը անձամբ դա խոստովանել է ԱԺ-ում, բացեի բաց, արդեն 25-ին գիտեին, զգուշացում ունեին, որ 27-ին պատերազմ է սկսվելու։ Որևէ քայլ չի արվել, ինչ պետք է անեին։ Հիմա շատ են ասում, բա ամբողջ զորքում համար մեկ էր տված և այլն լսել եք։ Նախ այդ համար մեկ կոչվածը դա նշանակում է ավելացված զգոնություն։ Դա պահպանության ռեժիմ է, ոչ թե պաշտպանության։ Ընդհանրապես այդ առաջագծի դիրքերի մեծ մասը նախատեսված չեն լուրջ լայնածավալ հարձակման դեպքում պաշտպանության համար։ Դրանք այսպես ասած հսկող դիրքեր են, հա, պահպանության դիրքեր են։ Բայց շատ տեղերում ես էլ գիտեմ, որ նույնիսկ այդ պահպանության ռեժիմի հրաման չի եղել, զգոնության այդ համար մեկ կոչված չի եղել։ Ամենակարևորը պաշտպանության անցնելը ենթադրում է, որ բոլոր զորամասերից զորքը դուրս է բերվում, բացազատվում է, տեխնիկան հանվում է գարաժներից, զինամթերքը հանվում է պայուսներից, զենքը հանվում է պայուսներից, զինվորները բոլորը լինում են նախորոք գծած, նախատեսած, պատրաստած, ես վստահեցնում եմ, այդ դիրքերը պատրաստ էին։ Տարվա ընթացքում ցանկացած զինվոր մի քանի անգամ գնում է այդ դիրքերը պատրաստում, խրամատները փորում է եւ այլն, համենայն դեպս մինչև 18 թվական այդպես է եղել։ Բոլորը պետք է գտնվեին մարտական դիրքերում, որպեսզի թշնամին չկարողանար մեկ հարվածով պատերազմի առաջին ժամերին ջախջախել, սպաներ զինվորներին զորանոցներում քնած, ջախջախել զենքի պահեսները եւ այլն եւ այլն։ Դա չի արվել, հրաման բացազատման չի տրվել։ Ու հիմա այդ թեմայով արդեն զինվորականների են բռնում, բայց այդ հրամանը տալը դա քաղաքական որոշում է, ու միակ մարդով դա որոշում է Հայաստանի Հանրապետության այն ժամանակվա վարչապետ Նիկոլ Փաշինյանն էր։ Որոշ տեղեր, որոշ զինվորականներով իրավիճակը հասկանալով, ինչ որ իրար ակնարկելով, ինչ որ քայլեր ձեռնարկել են, բայց կարևոր կետերում դրա վառ օրինակը Մատաղիսն է, հա, որից հետո ցույց էին տալիս հենց Մարտակերտի գունդը նույն իրավիճակը, հա, հրետանու մեծ մասը ոչնչացվել է, անգարներում կանգնած, ավտոպարկի մեծ մասը ոչնչացվել է, գարաժում կանգնած, երևի տեսել եք այդ տեսանյութերը, հենց առաջին օրը սպանված զինվորների այդ սպիտակ սավաններով, որոնք զորամասում են զոհվել, իրենց թշնամուն չեն էլ հասցրել տեսնել։ Սա կրկնում եմ, պատերազմին իմանալով, որ թշնամին հարձակում է պատրաստում, զորքը չի բացազատվել։ Հիմա դա փորձում են գցել զինվորականների գրպանին, ի դեպ։ Դրանից հետո մոբիլիզացիայի տապալում պատերազմ սկսվելու օրը պաշտպանության նախարարը երկրում չէր ու չէր էլ կարողանում վերադառնալ, որովհետև հայկական ինքնաթիռներին չէր թույլատրվում Եվրոպա թռնել, հիշում ենք, այդ տապալ չեմ հիշում, հարսանիքեր, ծնունդեր, ինչեր, մի խոսքով չի կարող բացակայի պաշտպանության նախարարը երկրից, եթե դու սպասում ես հարձակում, նույնիսկ եթե չես ավատում դրան։ Երկրապահի ջախջախման հետևանքների մասին էլ, թե ինչպես պատերազմի առաջին օրերին անդրադարձավ։ Այսօր ինչ է կատարվում, որևէ դաս չի քաղվել, ընդհակառակը շարունակվել է, ես դա պնդում եմ, միտումնավոր բանակի կազմակերպում է։ Նիկոլ Փաշինյանը իր անձնական իշխանության համար սպառնալիք տեսավ բանակից և այս 1.5 տարին օգտագործեց բանակը լրիվ կազմակերպելու համար, իսկ այս նոր փոփոխություններով, որ իր համար անձնական այդ ազգային գվարդիա է ստեղծում, այսինքն նույնիսկ ոստիկանության զորքերը, նոր օրենքները, երբ որ արդեն սկսեն աշխատել, ոստիկանության զորքերը չեն կարողանալու ներառվել երկրի պաշտպանության գործին։ Այսինքն այդ ոստիկանները ստանում են, որ կռիվել լինի, ձեզ չեմ տանելու կռվելու, դուք միայն ինձ պաշտպանեք, հա։ Արդյոք մենք պատրաստ ենք նոր պատերազմին, բոլորը տեսնում ենք, չէ՞, ինչ է կատարվում, մարդիկ կոպեկ արկովեք, ինչ-որ ցեմենտ, բետոն են գնում, որ ինչ-որ դիրք բանանեն, ես իրենց այդ աշխատանքը շատ գնահատում եմ, բայց ինձ թվում է անպտուղ աշխատանք է, որովհետև քանի դեռ
Հայաստանի պաշտպանական քանդած մարդն է շարունակում ղեկավարել Հայաստանը, շարունակում է տնօրինել բոլոր ռեսուրսները ազգային և այդ ռեսուրս և որոշումներ կայացնել Հայաստանի անվտանգության մասին, մենք չի կարող, չեմ ասում հաղթենք, մենք նույնիսկ պաշտպանվել չենք կարողանալու։ Նա ամեն ինչ արեց մեզ զրկելու, բոլոր դաշնակիցներից, խոսքը միայն Ռուսաստանի մասին չի, Իրանից սկսած Չինաստանով, Հնդկաստանով, բոլոր երկրները, որտեղ կարող էինք ինչ-որ մի բան անել, թեկուզ զենք գնել, իդեպ այդ զենքի գնումների հարցով։ Համար մեկ զենք գնողը Հայաստանի, հիշենք հա, որ շատ երկար ժամանակ կալանավորված էր, հիմա իրելի չի կարող երկրից դուրս գա, հետո էլ ասում են զենք չկա, լավ, այսքանը։